İsrail, İran, İsrail, Palestin, İsrail, Libanan, İsrail, Սիրիա, İsrail, Yemen. İsrail-ը որոշել է 5 ճակատով պատերազմել ու չպատժվել այս երկրներում խաղաղ բնակիչներին զոհելու համար։ Արդյունքում պատժամիջոցներ են կիրառվում ոչ թե Իսրայելի, այլ հարձակման ենթարկված երկրների դեմ, երբ փորձում են պաշտպանվել կամ համարժեք պատասխան տալ։ Մենք տարիներով ենք խոսում երկակի ստանդարտների մասին, այն բանի մասին, որ միջազգային նորմերը օգտագործվում են միայն այն ժամանակ, երբ դա հարմար է կամ համապատասխան ինչ-որ մեկի շահերին։ Աշխարհը լուրջ չէ, ամբողջ աշխարհը դատապարտում է ցեղասպանությունը, որը կատարվում է Պաղեստինում, ամոթաբար Միացյալ Նահանգների կառավարությունը, որը լիովին վերահսկվում է Իսրայելի լոբիի կողմից, եւ դրանից կոռուպցիայի մասին են հետո մեզ ասում, նրանք են միայն, որ վետո են կիրառում այն բանաձևերի դեմ, որոնք պահանջում են, որ Իսրայելը կանգնեցնի ցեղասպանությունը։ Հատկապես լարված են Իսրայել-Իրան հարաբերությունները։ Իսրայելի նախկին վարչապետն է հայտարարել, որ Իսրայելի պաշտպանության բանակը պետք է հարվածի Իրանի միջուկային և նավթարդյունաբերական օբյեկտներին։ Նավթալի Բենեթի կարծիքով Իրանի ազդեցությունն այս պահին թուլացած է, իսկ Լիբանանն ու Սիրիան չեն կարող օգնության հասնել Իրանին։ Եթե կարողացավ հասնել Հիզբալլահի ուրեմն ներուժի գրեթե զրոյականացման, վստահ եք, որ ահռելի մեծ ձեռքբերում է ունենում իր անվտանգային միջավայրի և Իրանի ազդեցության թուլացման մասով։ Դրա վրա է հիմա կենտրոնացած Իսրայելը, և փաստացի աշխարհում ընթացող պրոցեսները միայն նպաստում են դրան։ Միացյալ Նահանգներ, Մեծ Բրիտանիա և Ֆրանսիա սրանք այն երկրներն են, որոնք այս ընթացքում մակում գործածում են իրենց վետո իրավունքն ու օգնում են Իսրայելին շարունակել ռազմական գործողությունները տարբեր երկրներում։ Նրանք այն երկրներ են, որոնց համար միջազգային օրենքը, նորմերը, դեմոկրատիան դա ուղղակի դատարկ խոսակցություններ են և կիրառվում են միայն քարոշչության նպատակներով, երբ դա իրենց հարմար է։ Ուղղակի զարհուրելի է, որ Իսրայելը անում է այն, ինչ որ նա ուզում է։ Արևմտյան դերակատարները կարող են ազդեցություն ունենալ Իսրայելին զսպելու գործում, բայց կարողանալն ու ցանկանալը տարբեր բաներ են։ Ինչ որ դիվանագիտական մանևրների ռետորաբանության միջոցով փորձում են ցույց տալ, որ զսպում են եւ այլն, բայց առարկայական ոչինչ չեն անում Իսրայելին կանգնացնելու համար, որից նա օգտվում է եւ ավելի ու ավելի է մեծացնում իր այսպես ռազմական ներգրավվածության աշխարհագրական արեալը։ Արաբական աշխարհը շարունակում է եռալ Միացյալ Նահանգների և Մեծ Բրիտանիայի կիրառած երկակի ստանդարտների հետևանքով Պաղեստինում զոհերի թիվը հատել է 40,000-ը։ Մտահոգիչ է նաև արաբական այն երկրների վիճակը, որտեղ կա պրոիսրայելական իշխանություն։ Անգամ այն պետություններում, որտեղ պրոիսրայելական կառավարություններ կան, անգամ այդ պետություններում արդեն դժգոհությունը շատ մեծ է և նրանք երկար չեն դիմանա։ Ռեգիոնը արդեն գտնվում է լայնածավալ պատերազմի պայմաններում։ Այս հարցակումից հետո լինելու է պատասխան Իսրայելի կողմից, դա կամ լինելու է սահմանափակ որոշ չափով, կամ լինելու է շատ ավելի ուժեղ պատասխան։ Երևի թիրախավորվելու են նավթային օբյեկտները, էներգետիկ օբյեկտները։ Մասնագետներն ասում են, որ ԱՄՆ, Մեծ Բրիտանիա և Իսրայել եռյակը դեռ երկար է շարունակելու մետաստաս լինել աշխարհի համար, իսկ արաբական աշխարհում ստեղծված վիճակը պայթունավտանգ է։ Սեդամակարյան, Էդիկ Մալաքյան, Գեղամ Ղազարյան, ABC Media.